Պարտներերի կանգնելայթ մարդկանց եւ իրենց ընտանիքների հետ։ Պարոն նախարար Սեյրան Նոհանյանն ասաց, որ Ալիք Միրզաբեկյանին եւ Պաշտպանության նախարարության միուս բարձրաստիշան պաշտոնյաներին ինքը դեմ է եղել, որ ազատ են, որովհետեւ կոռուպցիան իրականում այդտեղ չէ։ Դուք կիսում եք այդ տեսակետը, որ նրանց հանիրավի են փաստորեն պաշտոնազրկել։ Ես կարծում եմ, որ եթե Պաշտպանության նախին նախարարը դեմ է եղել, որ իր տեղակալը ազատվի աշխատանքից, ինքը պետք է դրա մասին հայտարարեր ազատվելու պահին։ Մնացած ամեն ինչը ձեր վերելուց եմ։ Իսկ նա լուրջ մրցակից համարում եք, պարոն նախարար։ Շնորհակալ եմ։